Շանթ հեռուստաընկերությունը եւ Vitamin Production-ը ներկայացնում են։ Երեխեք, այսօր նենց բարձր տրամադրություն ունեմ։ Ինչի՞։ Դե ես նոր քաղցր եմ ուտում, տրամադրությունս միանգամից բարձրանում է։ Ճիշտ ասած, այդ խմորեղենները ես էի պատրաստել։ Օպրես Թերեզա ջան, շատ համով էր, բայց ես քեզ Նապոլեոնի մի հատ ուրիշ բաղադրատոմս կտամ հետո։ Երևի հենց անձամբ Նապոլեոնը տվելա, չէ՞ քեզ։ Vai, tu prăjiți-o asta! Asta ți-a văzut în masa, te-am patru zvicea că vânsa. Asta, șuta la asta. Asta, asta. Hangestat, tati că operația în șat la avansă. Oamenii în șat normal, lăriv normal, tati în operația în care șat pint că nica. Asta, ha, șat pint, sunt. Ușe, arte voti vrea. Băi, arte voti vrea. Voi, scuze, mă, sunt atenți ca zdurvoți, sunt în șut, aroc, șat. Yes, zar, mergi, sa, Ivan, dar nu se zarma, sunt în manamat, merit humbe. Գրշվում ա ձեր տատի համար։ Էդի շտատ։ Օպերացիա բրծավ հելավ կանգնա։ Կարամ մտնեմ տենամ հելեմ։ Չէ, չէ, ցավը տանեմ։ Հիմա այնտեղ չի։ Ղի։ Ուղարկել ենք պիվի, ցավը տանեմ, սա պիվի։ Հարուստ աղջկայտ եմ հանդիպում, ախպեր։ Ու ես իրան ասել եմ, որ ես շատ, շատ հարուստ եմ, ախպեր։ Համի ֆոտոները սարքես, որ ես իրան ցույց տամ, վերջում կարողանանք փսակվենք։ Հրան բամբություն եմ սարքել։ Նայ, հանգանու ժամը ձեռի։ Դավայ։ London-ի Big Ben-ը քիացրես։ Ախպեր Google-ով նայեցի, ամենաթանկ ժամերից մեկն է։ Ատենց ընկեր հոգեբան։ Այսքան տարի ա մենք ամուսնացած ենք, բայց իմ ամուսինը ինձ վրա ընդհանրապես ուշադրություն չի դարձնում։ Իրա ուշքումիցքը իրա գործնա։ Փորձել եք ձեր ամուսնուն փաղակշական դիմել։ Կամ ասենք կենթանիների անուններով դիմեք միմյանց։ Ֆիսիկս, Վագրիկս։ Հա, հոգեբան ջան, ես լավ եմ իրան այդ առուններով դիմում եմ կենթանիների, մենակ իրան, օրինակ աղբուրը ասում եմ Էշկյադա, մորը ասում եմ Օցիկացած, օրը Հարիֆ։ Բայց Հարիֆը կենթանի չի։ Որ գա գորը տենակ կտենակ, որ կենթանի է։ Ոչ կարա։ Women's Club, յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին, Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։